Բարև մոլորակի հայություն։ Ես Միշոն եմ Մասիվից, կամ ոնց գրական հայերենով կասվեր՝ Միքայելը Նոր Նորքից։ Արմատներս Ղարաբաղից, բայց ինքս ծնվել եմ Երևանում։ Մանկության ամառները մեր Ղարաբաղի գյուղում էի վազվզում, բայց դե տունս, որտեղ մեծացել ու հասունացել եմ, դա Մասիվն է։ Հերիք ա իմ մասին, անցնեմ բուն թեմային։ Ընդհանրապես մեր երկրում որ նայես, շուշուտ ես տենում, որ անում են տարբեր բարեգործություններ, բարեգործական միջոցառումներ ու նման բաներ։ Բնական ա, դեմ չեմ, քիչ թե շատ օգուտ ա որոշներին։ Եթե իհարկե դա փող լվալու կամ ինքնագովազդի թեմա չի, ոնց հաճախ ա լինում։ Ինչի սկզբից պատմեցի իմ մասին, որովհետև ծրագրիս առաջին թեման Մասիվն ա։ Նոր Նորքում ապրում ա մոտ 153 հազար մարդ, որոնցից մի մասը ապրում ա անապահով սոց կյանքով։ Վերջերս ստեղծվել ա Նոր Նորք բարեգործական հիմնադրամ, որը բոլոր հնարավորություններով փորձում ա օգնել նման ընտանիքներին։ Ներկա պահին հիմնադրամում կա գրանցված մոտ 210 օգնության կարիք ունեցող ընտանիք, որոնց ուղիղ կեսը ապրում են ծայրահեղ վատ պայմաններում։ Նրանց թվում են բազմազավակ ընտանիքներ, երեխեք, ովքեր երկկողմանի ծնողազուրկ են, երեխեք, ում ծնողները հաշմանդամ են ու կարիքները սկսվում են սնունդից մինչև հագուստ, դպրոցական պիտույքներից մինչև ուսման կամ տան վարձ, դեղորայքներից մինչև բուժումներ։ Ես որոշեցի ընտրեմ նրանցից ամենաշատ կարիքավորներին և անեմ ակումբային համերգներով մի փոքր շրջագայություն Եվրոպայով և Ռուսաստանով։ Բնական ա, լրիվ գումարը հատկացնելով նրանց կարիքներին, ում ինչ կամ ինչքան հնարավոր ա։ Ինձ թվում ա, անհատական մոտեցումը շատ ավելի օգուտ ա, քան բոլորին բաժանես մի ձևի ապրանք կամ, ասենք, մի տեսակի սնունդ։ Սկսում եմ Մասիվից, բայց դա պետք ա շարունակական բնույթ կրի։ Ու հուսով եմ նաև վարակիչ մնացած քիչ թե շատ հայտնի մարդկանց համար։ Ես ու Նոր Նորք բարեգործական հիմնադրամը որոշեցինք ծրագրի անունը դնել «Ռեպ օգնություն»։ Հələ որ էսքանը, ու սպասում եմ ռեպս սիրողներին։ Մինչ, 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 մինչ։ Ես դիմում եմ հայրին, ես դիմում եմ հայրին, ես դիմում եմ հայրին, ես դիմում եմ հայրին։ Ինչից հետո ինչեր տարանք, բայց հավատում եմ հələ սաղ կարանք։ Ես դիմում եմ հայրին, ես դիմում եմ հայրին, ես դիմում եմ հայրին, ես դիմում եմ հայրին։ Կապված ենք, բայց այնքան բարակ է, ծակում ա ոնց որ սուր դանակ։ Ես դիմում եմ հայրին, ես դիմում եմ հայրին, ես դիմում եմ հայրին, ես դիմում եմ հայրին։ Ինչից հետո ինչեր տարանք, բայց մեզ ասում ա մենակ հաղթանակ։ Ես դիմում եմ հայրին, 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 ես դիմում եմ հայրին։